Իմանաց կարգակալի է նաև կարդացվի, որ Աստված սուրբ նայելով մեզ բոլոր զորալի քերնեցուի։ Ես կփորձեմ հաջորդ երեշաթի, եթե դեր արմեն այսպես չլինի, բայց եթե այս կուզենամ ներկայացնեմ Տերորը, որտեղ ինքը ուզում է երկար խոսել, անցած երեշաթի պետք է խոսել, բայց չստացվեց տեղավորի գնալու հետ կապված։ Այս պահից մեզ հյուրընկալել է Գերմանիայով հայոց թեմի Բելգիայի հայ արտաքերական եկեղեցու հոգևոր սպասավոր Տեր Արմեն Քահանա Մելքոնյանը։ Ես նույն սիրով լսակող դրամարել եմ, որ ինքը իր հոգու մտքի խորհուրդ, թարգված գանձերը կիսի մեզ հետ, որ մենք հաղորդ դառնանք այդ գանձերին։ Խնդրեմ դեր։ Այստեղ մնացին, որովհետև որով իսկ ենք ծաղկում,
որ միացինը իջնել եկել։ Եվ ասիկա մեծ օրգնություն ունի։ Բայց օրգնություն ունի, երբ որ մենք գիտակցինք, ոչ թե գիտակցինք, թե ինչպես իջավ, ուր իջավ, պատմությունը ինչ է եւ անով փոխարինանք, այլ ոչ գիտակցինք, որ ինքը իջավ այստեղ, իջավ մեզի համար, ընտրեց մեզ որպես առաջին քրիստոնյա ժողով եւ պետք է ոտքերեն բռնենք։ Ետ չբարձրանաս այստեղ ունես։ Պետք է լա եթե անպայման կուզեի երթալ եւ բարձրանալ հրաժարել մեզ երես մեզի բարձրանել։ Այն ժամանակ ինչ մտենք, պիտի գավենք ոտքեր բարաններով եւ Հայաստանի ժայռերով եւ աշխարհում պիտի գավենք, թե բռնաս մեկնալ չես կրել։ Այնպես որ այդ աղոթքի բարաները եւ գավերը, որ մասին խոսին, ինչն է մեր աղոթքն է, մեր հավատքի բավարարությունը։ Այսօր հայրության գրքի մեջ են ընդրեցի համարը, որ ես կգարձեմ ուղղված է մեզի, որպես հայրշտով։ Հայրության գրքի երկրորդ գլուխը տեսեք ինչ գեղեցիկ նամակն է, որ ուղղված է Հովհաննես Արաքյալի միջոցով։ Գսե անշուշտսեն Հովհաննես Արաքյալ հայտնություն ունեցավ եւ այնտեղ նամակներ գտվեցավ իրեն, 7 նամակներ 7 եկեղեցիներում եւ ամեն մեկ եկեղեցին պատկան ունდა Եփեսոսի դառնությունների եւ այլն։ Եվ այս նամակը ուղղված է Եփեսոսի եկեղեցվով եպիսկոպոսի, ոչ թե ժողովրդին, այլ ուղղված է եպիսկոպոսին։ Եվ անշուշտ եպիսկոպոսը կներկայացնի ով, կներկայացնի եկեղեցական իշխանությունը, եւ այդ եկեղեցական իշխանության ներքո եղող բոլոր հավատացյալները։ Գսե ես գիտեմ քո գործերս, Աստված բոլորս գործերը գիտեմ, ասի կաղտնիկ բներ, կաղտնիկ բներ, բայց ինչ գործերն են որ գիտեմ։ Գսե հոգնությունն դա գիտեմ, կհոգնի այդ եպիսկոպոսի եկեղեցին, եւ համբերությունը դա գիտեմ, կհամբերես։ Չես դիմանալ չարության, մեզ մեր բոլորս մենք ենք դիմանալ չարության։ Այստեղ գսե չես դիմանալ չարության, բայց պետք է զուշել որ չսել, որ գադես չարություն։ Տարբերություն կա, երբ որ ես գսեմ դուք գսիրեք չարությունը, բոլորը դուք գսեք ոչ, մենք գադենք չարությունը, բայց մենք չենք ադեր չարերը, այլ գադենք ինչը չարությունը ինքնին որպես արակ, որպես գործ։ Երբ այստեղ արգսեիվ են, դու չես դիմանալ չարության։ Եվ արակնության մասին խոսելով, գսե հոգնեցար իմ անվանս համար, չցանցրացար, գսեք ինչավ խոսքերը, երանի թե Աստված մեզ մեր յուրականությունն այս խոսքերս է, գնահատել ես մեր հոգնության մասին, մեր դիմանալու մասին, այս բոլոր այս վիճակի, այս բարդ վիճակի մեջ, ուր մեր եկեղեցու մեջ, կամ մեր երկրի մեջ, միայն առաքելական եկեղեցին դու գործեր։ Այսօր հակառակ որ փուլն ցելով ներխուժած են բոլոր տեսակի հաղթահարները, բայց կարող ամբերս մենք ինչ դենք, տակավին ջան մարդիկ, որոնք բռնած են իրենց հավատքը, բռնած են իրենց եկեղեցին եւ ամբերությամբ կդանեն ամեն ինչը։ Եվ այս գեղեցիկ խոսքերեն եկավ ուրիշ բան կգսենք։ Այս բոլոր առաքինություններով գսե ես մեղադրանք ունի քեզ դեմ։ Եվ այս բանի ես գիշեր Մովսես մարգարեն, որ առաջին մարգարեն։ Մովսես մարգարեն շատ մոդ էր ասում, շատ։ Ճիշտ երբ որ գխոսեին,
ընկերներու պես իրակերպու խոսի։ Եվ օրը, երբ որ Աստված ուզեց պատժել եւ երես դարձնել հրեա ժողովրդին, ինչ սա իրեն Մովսես գիտեք, շատ ծանր խոսքն է, որպես մեր ոչ ոք չի համարձակի այս խոսքը արտահայտել, բայց Մովսես, որովհետև իր ուժեղ հավատքի պատճառով ընկերակից էր Աստծո, ընկեր համարձակեցավ իրեն ասել։ Ըստ եթե դու այս ժողովրդին չողորմիս եւ եթե որոշես անպայման պիտի պատժես, իմ անունը սրբե ու գենաց գրքի մեջ։ Իր անունը գենաց գրքի մեջ է, բայց անոր հանդեպ Մովսես մտահոգ էր իր ժողովրդով։ Գիտեր, որ ժողովուրդը անօրինականություններն է, ճամփայեն դուրս կեր, չեմ գիտեր ինչ բուրկ կշինե և այդ բուրկը կվաշնե։ Քիչ մո հետանոսության ետևին գերտան բստիկ պատիշը գարնեն Աստուծմե և անգամ ևս կվերադառնան, նորեն մեղան Աստուծո գսեն։ Հետո նորեն մեկ ուրիշ բանը գրեն Աստված իրենց օձեր կգրկեք, որպես իրենց խայտեն, և այդ խայտվածքեն և նորեն կանդրադառնան Աստծո զորության և գսեն մեղա Աստուծո, և Մովսես մինչև վերջ գաղութին իր ժողովրդի համար։ Բայց մահն եկա, որ Աստուծո համբերությունը հադավ և որոշեց, որ պիտի դրանք չիջեք, պիտի պատժեք, բայց Մովսես մեջտեղ գեցավ որպես բարեխոս և ասավ կամ ես և կամ իմ ժողովուրդս։ Եվ այս Եփեսոսի եկեղեցվո այս եպիսկոպոսին լսենք կամ Եփեսոսի եկեղեցիին լսենք իր բոլոր առաքինությունները Աստված գիտե եւ այստեղ հայտնության մեջ ասիկա երկինքը կմատահի սուշերը երկինքի մեջ է այս վիճակահանությունը եւ այս նամակը այնտեղ երկինքի մեջ հայտնության ընթացքին Աստված գսե Հովհաննեսին գնա գսե այդ եկեղեցին ես գիտեմ ու գործերը ես գիտեմ ու համբերությունը ես գիտեմ ու նախանձախնդրությունը ես գիտեմ, որ դու դժվարության և նեղության մեջ ես։ Ես գիտեմ, դու եկեղեցի դարավանքի մեջ ես։ Ես գիտեմ, որ դու եկեղեցի աչեն և ծախեն ու փորձեն խոցոտել։ Ես գիտեմ, որ սատանան մնաց է և դու փորձեն ամեն ձևով դավալել դու եկեղեցի։ Այս ամենը գիտեմ և գիտեմ, որ դու համբերատար ես և վստահելով Աստուծո զորության, դու գիտես, որ ես քեզի մեջտեղ չեմ ցիկել և այսօրվա մաղթանքի խոսքերով իմ երեսս ես մեզ չեմ հարցնել։ Ամենադժվար բանն է, երբ որ Աստված իր երեսը մեզ հետ հարցնել։ Մենք որպես մարդ եկեղեցի շատ հաջող ընկերներ ունենք, բարեկամներ ունենք, որոնք միշտ մեզի ընդունին բարև, ինչպես ես ստացես այլ, բայց օրնան եթե անցնենք այդ բարեկամի կողքին և ասենք բարև ինչպես ես մեզի այսպես նայպես դարձնել, այդ գիշերը չենք կրնարվագել, արդյոք ինչու երես ու դարձուս, արդյոք իմ սխալս ինչ է, ես ինչ հանցանք գործած եմ, որ ինձ մե երես պետք է դարձնել, և գսկսինք ամբողջ գիշեր մտածել այդ մասին և անհանգիստ բարգիր, եթե կարողանանք բարգիր և եթե այդ մեզի համար սիրելի անձնավորությունը։ Այդ ու մնաց մեր հարաբերությունը Աստծո հետ, որ այս դիեզերքին արարիչն է, որ ինքն է մեզի ստեղծած է, ինքն է մեզի կխնամ է, հոգ կդանի և իր շնորհիվ է և իր բարգևներուն շնորհիվ է, որ մենք գապրինք ամեն օր։ Իր շնորհիվ է, որ մենք գիշերը մեր աչքերը կգործենք, հանգիստի համար, ինչպես գիշերացրինք, բարգևեցին մեզի հանգիստ, խաղաղության, և իր շնորհիվ է, որ մենք արուները մեր աչքերը կպահանք իր դրամա։ Հավա, եթե իր երեսը մեզ դրնացն է, գրանք երևակայել ինչ խաղոսային վիճակներ։ Անմարդկային
կոչվել է պիտի թափվի։ Մարդիկ այլևս պիտի ելան իմաստուն կենդանիներ, իմաստուն անասուններ, որոնք միայն Աստծո նմանությունը պիտի ունենան իրենց իմաստությամբ, բայց այս իմաստությունը փոխանակ գործածեն շինության և աստվածահաճո առաջնելու համար, ինչ պիտի անիկա պիտի օգտագործեն իրար դեպու և իրար ոչնչացնելու այն ինչ որ մենք այսօր տեսնենք շատ երեխեքու մեջ, վերջնաճակատի մեջ, լասունյանի մեջ, լայրակի մեջ և այլ երկրների մեջ։ Լավ, մենք երբ կսենք, երբ ընդունենք, թե այսօր մեր եկեղեցին, այս դժվարին օրերու մեջ, դժոշապեք բոլորը չէ, կգսենք, ամեն դեր մենք հարց ունենք, ամեն դեր։ Բայց մենք որպես հավատացյալներ, մեր բառնականությունը ինչպես կրնանք մեր եկեղեցին հաստատուն սույնելու վրա, ինչպես։ Ամեն մեկը մեզ բարգավոր է իր լուման և մեր այս եկեղեցի կանցանալի, սեզ ուրիշ օրինակ։ Ամեն մեկը մեզ բարգավոր է քավատ մջուրդը։ Ինչ քավատ շուրի մասին է խոսքը։ Իմացեցի ավելի ունեցել։ Ընդհանրապես մենք որպես հայեր, մեր հիմնական մտահոգությունը մեր անձն է։ Ես կարևորը ինձի համար ես է։ Կարևորը ինձի համար իմ ընտանիքն է, իմ հայրս է, մայրս է և զավակներս է, գրնալ այդ է քիչ մի երկակ օրորդի, քրոջ տվա, չեմքիների, այս բոլորը այնպես սկսած են կարևորություն չունենալ, այս խոսենք եսասիրության մասին, մենք մեր ես ունի, մեր անձ ունի, և եթե խոսենք նաև մենք մեր մասին որպես աստություն, գսենք, որ մենք ամենաառաջին ասքն ենք, որ ընդունեցինք Քրիստոսին։ Մենք ունենք Էջմիածին, մենք ունենք Գրիգոր Լուսավորիչ, մենք ունենք Տադրոս և Բարտոլոմեոս և այս բոլոր հողողները միայն արտաքին են։ Եվ հարցումը այսօր, լավ, դուն ինչ կտես, դուն ինչ կտես։ Գրիգոր Լուսավորիչը դիճանչնակ է Արաքյալներ, որ եկան գիտենք, պատմեցին մեզի և ամեն տարի կգրկնես, բայց դուն ինչ կնես, որպեսի այս եկեղեցին կանգում մնա։ Դուն ինչ կնես, որպեսի այս նստարաններու վրա որևէ մեկտեղ թակարդ չմնա։ Դուն ինչ կնես, որպեսի ամեն տարի բادرակի ընթացքին մարդիկ այստեղ այնքան լեցվին, որ ստիպվի այս եկեղեցու առաջնորդը այս ագեն արնել և մեծներ և եկեղեցի երդա միջև ծոր։ Ինչ կնես։ Եվ ճիշտ այստեղ է հարցը, որ մենք մեր մասնակցությունը չենք դեր։ Մենք կսենք, եկեղեցին եկեղեցականներ ունի, եկեղեցականները թող երդան մտածեն ինչպես ժողովուրդը դեր։ Ասին ամենամեծ ասի առաջին քրիստոնյաներու կյանքի մեջ չկա, ասի մեր առաջին նախահայրերու կյանքի մեջ չկա, ամեն մեկը պարտավոր է իր ձևով, պարտավոր կսկար, որ մասնակից դառնա իր եկեղեցու շինության։ Եվ ես երեք երիտասարդաց միության հետ էի, և տեսին, որ դրա դա ինչ դրնան դրել։ Եվ իրենց մեկ օրինակ։ Տեսեք աղանդավոր, տեսեք Եհովայի ուղան է։ Բոլոր իրենց սերկերու մեջ դերթիքներ, կրկույներ, ինգած են պողոսները և գհրավիրեն մարդիկ, որ իրեն ժողովարդներ երդան, այսպես չէ, բոլորը տանտրավիրված են իրենց բոլոր։ Լավ, այստեղ իրականությունը իրեն տող հարց է։ Ես ինչ տրի, որպեսի անցմը բերեմ եկեղեցի։
կարոզն լսելու նվազագույն բանն է որ դինես, կես ժամարակ եթե զարվես ու դրացի դուրը, և ես դրացի ինք ես անում այսօր, բան չունեմ անելու, դա արի կրանք եկեղեցի, ինչ կա եկեղեցի, կարոզ է խոսվելու, Աստծո մասին է խոսվելու, այդ դրացի, եթե առաջին անգամ չկա, երկրորդ անգամ չկա, երրորդ անգամ քեզ մեր ամիջնալով պիտի կա։ Եվ երբ որ ինքը կա, մեկ անգամ բանը չհասկնա, երկրորդին բանը չհասկնա, երրորդին Աստուծո խոսքին սերմը պիտի նետվի իր սրտի մեջ և անոր մեջ պիտի ծրի և ինք պիտի սկսի հավատքի մոտենալ, Աստուծո մոտենալ։ Եվ այդ քու արարքով որ դու պատճառ եղան անցը բրկելու, այդ վարքյանին դու նույնից մեջ գրնաս կրախճանք կրել, ինչու, որովհետև այդ պահին երկինքի մեջ հրեշտակները կրախճանք կրեն և որ անցը բրկել։ Ահավասիկասիկա պոկրակույն մեկ օրինակները մեկն է, որպես մեկ իրականչյուրը գրնան է։ Դժվարությունները, նեղությունները, հալածանքները բոլորը մեզի համար։ Ես միշտ կսեմ, ասի ցեզի ալսեմ և ցեզի հետ դարեք։ Մի բակի արդուն եք։ Երբ որ տեսնեք, որ ամեն ինչ սահուն կընթանա և ոչ մեկ հարց չկա մեր կյանքի մեջ, մեր եկեղեցի մեջ, մեր ընտանիքի մեջ, մեր կյանքի մեջ, երբ որ տեսնեք, որ ոչ մեկ հարց կա, այն ժամանակ գիտեք, որ ամը կա, որ ճիշտ չէ, ամը կա, որ նորմալ չէ։ Բայց երբ որ տեսնեք, որ մեր եկեղեցի մեջ հարց կա, երբ որ տեսնեք, որ մեր կյանքը դակն վրա է, երբ որ տեսնեք, որ կհարացվին, մեր եկեղեցին կհարացվի, այն ժամանակ գիտեք, որ մենք ճիշտ ճամփու վրա ենք։ Միտքը հասարցեք։ Նորեն եկեք։ Եթե դժվարություններով եք ապրում, ինչ Նորեն եթե ամեն ինչ մեր կյանքի մեջ սահուն ընթանա, առանց ոյ մեկ դժվարության, այդ կնշանակի, որ այնտեղ սխալ մի բան կա։ Ինչն է սխալ մի բան, որ սատանան մեզ տողել է, չի գործում։ Ասում է տողեք սրանք արդեն գործված է։ Բայց երբ որ մեր կյանքի մեջ փորձություններ կան, հարցեր կան, դա նշանակում է, որ մենք ուղիղ ճանապարհի մեջ ենք և նրա համար սատանան մտնում է, որպեսզի խառնի, չի ուզում։ Ճիշտ է։ Եվ կյանքի մեջ և Սուրբ Գիրքի պատմության մեջ միշտ այսպես եղած։ Ձեզի այսօր օրինակ կվերցուցացեմ Էմմաուսի ճանապարհորդների մասին։ Լսած եք Էմմաուսի ճանապարհորդները։ Ուրեմն այս Էմմաուսի ճանապարհորդները, երբ որ Քրիստոս խաչվեցավ և թաղվեցավ, երրորդ օրը իրենք երկու հոգի են Քրիստոսի աշակերտներ են։ Բայց մենք գիտենք ունին 12 աշակերտ և ունին 72 աշակերտ և ինքը այս ընդհանուր աշակերտներ են երկու հոգի են, որոնք Քրիստոսի հետ են և միշտ Քրիստոսի մոտ են։ Այս երկուքը գիրակի առավոտ գցկեն առակյալները և կմեկնին դեպի Էմմաուս գոչված իրենց գյուղը, որ մոտավորապես 40 մայլ հեռավորությունը, այսինքն մոտավորապես 7.5 ժամ պիտի քայլեին։ Բայց հետաքրքրականը, որ այս երկուքը մեկնեցան գիրակի առավոտ, չմեկնեցան հինգշաբթի կամ չմեկնեցան
ուրբաթ Քրիստոսի կալուների հետ։ Ոչ, մեկնեցան Կիրակի առավոտ, արդեն երկու Մարիամները կացած էին քերեզման, եւ տեսած էին, որ քերեզմանը բարավեց, հրեշտակը իրենց հայտնված էր, եւ եկան Մարիամները եւ տեսին աշակերտներուն, որ մենք կացին եւ տեսան քերեզմանը բարավեց։ Հրեշտակը մեզ այսպես կսան, ինչու կգոնրեք ողջը վերելներում եք այլահարությունը եւ ոչ միայն այդ։ Նույնիսկ իրենք ներկա էին, եւ որ Հովհաննեսը եւ Պետրոսը կացին քերեզման եւ տեսան, որ քերեզմանը բարավ է եւ վերադարձան աշակերտներուն։ Այս անուն հանդերձ իրենք դրդում դխուր ցկեցին եւ ասին մենք պիտի կարենք։ Ինչու պիտի կարենք? Որովհետեւ դրդմությունը եւ հուսահատությունը դիրած էր իրենց վրա։ Այդքան իրենք հուսահատության ներքի մեջ մտած էին, որ այդ հարության ավելիսը, որ բերին այդ գիները եւ այդ երկու առաքյալները, անդեսեցին այդ հարության ավելիսը եւ կացին դեպի իրենց դուները։ Միայն այստեղ լավ կենտրոնանանք, որպեսզի գիտնանք, թե ինչու համար ես ձեզի այս օրինակ։ Երբ ճամփան նկարեին, իրանում իրենց հոգերը կվատվեին, թե ինչու այսպես կլիներ։ Մենք Քրիստոսի հետն էինք, մենք հույս ունեինք, որ ինքը պիտի բրգե ամբողջ մարդությունը։ Մենք հույս ունեինք, որ ինքն է Իսրայելի տակավորը, ամբողջ աշխարհի տակավորը, եւ այս խոսակցության ընթացքին Լուկա Քրիստոս իրենց կգին, բայց իրենք չեն ճանաչում Քրիստոսը, իրենց աչքերը ակ էին լսել։ Եվ Քրիստոս իրենց հետ սկսավ խոսել, ինչ է ձեր դերդը, ինչի մասին եք խոսում, ինչ կա, ինչ ասել։ Եվ նրանք սկսան պատմել, եւ հարցրին նրան, դու Երուսաղեմեն չես, ամբողջ աշխարհը, ամբողջ Երուսաղեմը խոսում է այս մասին, Քրիստոսի մասին, եւ դու ասում ես, որ ինչ է, դու որտեղ եկած ես։ Լավ, պատմեցեք ինձ ինչ է։ Եվ սկսենք պատմել այս օդար Քրիստոսի լսենք, թե այսպես Քրիստոս անունով մեկն է եկավ։ Եվ ինքը մարգարե էր, եւ Աստուծո մարդն էր։ Եվ այստեղ հետաքրքրական է, որ այդ Էմաուսի ճամփորդները, իրենք որ Քրիստոսի աշակերտներ էին, իրենք լսած էին Քրիստոսի խոսքը, թե ինքն է ան, որ գիտի, թե ինքն է մարմնացյալ Աստծո որդին։ Եվ իրենք ագանալես եղան նայել Քրիստոսի խոսքին, երբ որ ասավ, ես եմ հարությունը եւ կյանքը, ան որ ինձի հավատա կյանք պիտի ունենա։ Այլ խոսքով իրենք լավ գիտցան եւ լավ լսեցին Քրիստոսի վկայությունը ինքն իր մասին, որ ինք մարմնացյալ Աստվածորդին է։ Բայց անով հանդերձ իրենց հուսահատությունը այդքան ծանր էր, որ իրենք մոռացան ամեն ինչ եւ Քրիստոսին գսեն, որ ինքը մարգարե մներ, լավ մարդ մն էր, եւ եթե գարտակ ավետարանը, այս էր բառը, որ անցյալի կպատկանի, զգալարյալ անցյալ է ասում, այս արդեն մեծ մեկն էր եւ մեծ իրավորանք ուներ։ Քրիստոս չկար ժամանակ, որ ինքը չկար, ինքը գար ժամանակներեն առաջ, եւ ինքը գա այսօր եւ պիտի մնա հավիտյան։ Եվ ինչպես որ մեր եկեղեցվոր տաղարանքը գսե Տեր Հիսուս Քրիստոս նույնն է, երեք
Այսօր եւ հավիտյան հավատում ինչպես լսեք, որ Եվ չկա, այդ կան ես 3 տարի ձեզի հետ գնացի, այդ կան ձեզի խոսեցա, այդ կան իմ հրաշքներս տեսա, իմ խոսքերս լսեցի, հարություն դալը բերելներուն լսեցի, անով համթերեց, որովհետև խաչ յոնա, դուք պետք է ինձ մեկ նակ դարձնեիք, պետք է ինձ մեկ երես դարձնեիք, Հետևաբար իրենց կգոչե հիմարներ և ոմանք կսեն ինչպես Քրիստոս հիմար կգոչե մեր։ Հիմարությունը եթե արնենք ունարեն լեզվի թարգմանության մեջ, հիմար կգոչվի այն մարդը, որ հոգևոր իր գիտակցության մեջ կամ փիլիսոփայական իր գիտակցության մեջ Տանտար դարձրասիրտ է, դա ասենք միտքը ամիջավեջ չմպրներ։ Կսե հավա դուք չէիք գիտեր, և հետաքրքրականը այդ օրս կերդեր, Քրիստոս մոտավոր ատես 7 ժամ կկալե այս 2 ճամփորդներով և կհասնի մինչև Էմաուս 7 ժամ Եվ ես այստեղ կհարցնեմ մեր Տիրոջ Հիսուս Քրիստոսին։ Դեր, երկու հոգի համար դու 7 ժամ պատմեցի, լավ ինչ կներ այդ 7 ժամ պատմեցին, գիտեք, գսե իրենց սկսավ խոսի այն ամեն ինչի մասին, որ գրված էր գիրքերում մեջ, սկսելով Մովսեսեն և հասնելով մինչև վերջին մարգարեները։ Դեր, դու ինչ մեծ սիրուս, ինչ համբերություն ուս, այս երկու հոգին այդքան ժամանակ դրամատրես, որպեսզի հասցնես իրենց այս ճշմարտությունը և այստեղ գիշենք Արարակ որդին, արարակ որ Քրիստոս խոսեցա, գիհիշենք մորորյալ ոչխարի արարակը, գիհիշենք գործված դրամի արարակը, որոնք բոլորը Քրիստոս խոսած է իր արարակյանները։ Եվ ոչ թե միայն խոսեցավ, այս Էմաուսի ճամփորդներուն համար ինքը ցկեց այդ ամբողջ Երուսաղեմի ժողովուրդը, ցկեց իր արարակյանները, ցկեց Մարիամները, ցկեց իր մայրը և բոլորը Եվ ճամփայելով 7 ժամ, որպեսզի բրգե այս երկու մոլորյալ ոչխարները, որոնք հուսահատ, իրենց հույսը գործընթացած, թողած էին և երթային իրենց դուրը։ Եվ ճիշտ նույն ձևով Աստված գվարվի մեզ մեր յուրաքանչյուրի հետ։ Դուք մի մտածեք, թե դժվարությունները ներողությունները, հալածանքները դուք մի մտածեք, որ ասոն պետք է պատճառ կան, որ մենք Աստծուն ենք հեռանալ։ Այլ առաքյալ ինչ գսե։ Գսե այս բոլոր բաներուն մեջ մեր հավատքը ավելի կզորանա անով, որ մեզ սիրեց և իր կյանքը կլավ մեզ կան։ Հետևաբար Երբ որ մենք դժվարին վիճակի մեջ ենք, երբ որ մեր եկեղեցին հալածանքի օրերու մեջ է, դարբնավի մեջ է, ուրեմն գիտնանք, որ սկսավ հուն ուղին ընթացքը։ Եվ անցյալներ, երբ որ մեկու հետ խոսեի Աստուծո կամքի մասին, գսեի, որ Աստուծո կամքը ամեն ինչի մեջ կա, ամեն ինչի։ Եվ երբական կսավ, լավ երկատրեն կսավ Եգիպտոսի մեջ եկեղեցինը պայթեցուցին, ռումթրի եկեղեցի պայթեցուցին։ Ինչ կսես դերը։ Աստծո մեջ Աստուծո կամքը կա, անշուշտ Աստծո կամքը կա։ Ինչու՞։ Որովհետև եթե Աստված իր տունը չպաշտպանե, մարդ չի գնալ պաշտպան։
իր ժողովուրդը չպահպանի, մենք իզուր չենք գրանալ։ Հետևաբար, որևէ մեկ բանի մեջ Աստծո կամքը եւ Եգիպտոսի մեջ եկավ պահան, որ հավատացյալները արդեն ցիրուցան եղած էին։ Այդ իրենց նախագահը գնաց քիչ ազատություն եղավ, իրենց ազատությունը արին, սկսան ավելի քիչ եկեղեցի երթալ, սկսան այսպես ազատության ելևեր երթալ, ինչպես որ այսօր կա այստեղ այդ Հայաստանի։ Ինչ եղավ, այլև պայթում եղավ։ Բայց այդ պայթումը ինչ է։ Այդ պայթումը գոչն է այդ քրիստոնյաները։ Դուք ինձի ուր թողեցիք և ուր կացիք, ինչու լքեցիք։ Ես այստեղ եմ։ Ասի ձեր դունը չէ։ Ասիկա այն դունը չէ, որ ցեզի գերագրեց, սրուցանեց և խմծուց և հոգ տարավ։ Դու ուր թողած գերտակ աշխարհի ելևէ։ Այս աշխարհը ցեզի բանը չի դար։ Այս աշխարհը կրնա մարմնավոր ինչ-որ հաճույքներ պատճառե և կրնա մարմնավոր հանգիստ տա, մարմնավոր։ Բայց այս բոլորը ժամանակավոր է, որովհետև մենք բանտուղներ ենք այս աշխարհի մեջ, և ինչպես երբ գսենք, բանտուղներ ենք կապարական, հոս օդար, հոն օդար, աշխարհ մեզի հանգիստ երբեք չտոսնա։ Քրիստոնյան ինչու կապրի քրիստոնյան։ Մենք ինչու կհավատանք։ Մենք ինչու քրիստոնյան ենք։ Մենք ինչու կուզենք անպայման մեր քրիստոնեությունը պահել։ Ինչու։ Որովհետև մենք ունենք հույս։ Բայց ինչի ունենք հույս։ Տեսեք, որ երեխան գնուղել իրենք հարցնեն, որ ընկայանում, որ երեխան ինչ կուզենք սեր հավատ, հույս և սեր։ Եվ արդյոք մենք մեզի հարցուցինք, թե այդ հույսը ինչը հավատքը հասկացանք։ Հույսը ինչը։ Հույսը, որ մենք այս աշխարհի համար չենք, այս աշխարհի վրա ենք, բայց մենք հույս ունենք, որ հավիտենականությունը կա։ Մենք հույս ունենք, որ օրը մտիկա, որ բոլոր հավատացյալները, եթե ողջ են, պիտի հափշտակվին և երկին տան։ Եթե մեռած են, հարություն պիտի առնեն քերեզմաններու մեջ են, հարաբորյալ մարմիններով և երկին պիտի երթան։ Որովհետև մեր Տերն է, որ մեզի խոստացած է և ասած է, ես իմ հորս տան մեջ շատ օտեմաններ ունիմ, ցեզի համար պատրաստված։ Այս է հույսը, որու համար մենք կապրենք։ Հետևաբար ոչ մահը, ոչ սովը, ոչ հալածանքը, ոչ նեղությունները, ոչ մեկ բան պետք չէ կարելա մեզ բաժնել անգետ, որ սիրեց մեզ և անոր համար աշխարհ եկավ և իր կյանքը տվավ մարդոց փրկության։ Լավ, ինչ կպատկանի հայտարարություն է։ Կյանքի մեջ, հավատքի կյանքի մեջ երկու տեսակի հայտարարություն է։ Գա մարդ, որ ինք կհայտարարվի, և գա մարդ, որ ինք հայտարարված է, բայց նաև պատճառ կնա ուրիշներու հայտարարության։ Երկու տեսակի մարդ։ Այն մարդը, որ հայտարարված է, Աստված կփնտրի իրեն, և իրեն բոլոր միջոցներով հնարավորությունը կտա, որ ինքը իր հայտարարությունեն ետ կա։ Եվ եթե իր հայտարարությունեն, իր մոլորությունեն ետ չկա, ինքը անոր համար պատիժ կա։ Աստուծո ատյանին արջև կգանքնի և պատիժ կա։ Այս է մեր հավատքը։ Եթե մենք այսօր չենք հավատալ, ուրեմն կացեք ինչ կուզեք դրեք, ինչպես կուզեք ապրեցեք ձեր կյանքը։ Իսկ երկրորդ տեսակը անոր կհայտարարեցնե, լավ անոր կհայտարարեցնե, ավետարանը գսե, ավելի դյուրին է, չաղացքի կար,
իր վիզը կախե և ինձին ուրն է ծովի մեջ։ Այդ կան դժվար պատիժ է այն մարդուն պատիժը, որ պատճառ կլա ուրիշներու կայքատիչ։ Եթե դու գրծար մարդը առաջնորդել դեպի հավատ և դեպի բրգություն, երանի քեզի, որովհետև դուն քանց մտիզեց իրենք։ Եթե գրծար Քրիստոսի անունով մեկումը բաժակ նոբախ չուր դալ, այսինքն Աստուծո խոսքը իրեն հրանցել, երանի քեզի քանց սերցեզի վստիկ պատմություն պատմել այսօրության։ Սուրբերեն մեկը իր կյանքի վերջին տարիներում ուրեմն միշտ պակը նստած էր բանկի պակի մեջ և քացով եկողին ով օրլա, արտավետլա, եպիսկոպոսլա, ով ուզետողլա գգանչեր և ուզեր խնդրում են մի բաժակ չուր դաս և արտավետը նայելով կամ անցնող ընտելից նայելով էց մարդայմա չուր անցում դա և ով որ գերտար կուկա իրենց մեջ չուր գուզեր և երկային սիրով չուրի ուպերեին ուդային չեր խմեր մեկ կողմից և ներմել են առաջ և որ արդեն հրաժեշտի վերջին օրերն են որ այս սուրբիներն դիրան գսե այդ մարդավետները մեկ եկան սավիրեն ով հայր ես կեզի մեր պամպ Տուն ամեն որ մեզանին չուր է այդ չուրը չերի խուր, ապա ինչի է մեջ և այդ հայրը բալասկանեց, հեսա չէ որ մեր վերևիս է որու որ կավակն է չուր դա իր անունով ծեզի բարց կիսեպի, ես ուզում էի ծեր համար աժակներ հավակեր երկուքի մեջ, դա կանցել են, որ պիտի թիզվեն ծեզ Հիմա ճիշտ նույն ձևով մենք կան ինչպես ասենք պարտականություն ունենք, որ այդ չուրը դա։ Սիրելիներ, ես կարոշ չէ որ ձեզ խոսի։ Բայց եթե մենք այսպես, այս քաջ վիճակի մեջ ունենք և միայն մեր անձերը մտածել, այս եկեղեցին ուշ դեգանու Պիտի գործվի ինչ իմաստով, պիտի թադարվի։ Եվ եթե թադարվի այս եկեղեցին և այս հավատքը գործվի մեր եկեղեցվող կյանքի մեջ են, մեզ ամեն մեկը պատասխանատու է և հաշիվ պիտի։ Դուն ինչ դրիր, դուն ինչ լումանցրիր, Աստված մեզ մեջ ուզեր դրան, Աստված մեզ մեկ ուզե ինչ, ուզե մեզ մեկ աղոտով հոգի։ Մեզ մեկ ուզե, որ մենք մասնագից ըլան մարդոց բրգության։ Ավելի պիտի չեր կարեմ, միան այսօրվան իմ միտքս անգամ ևս ամբողեմ և այս ձևով անում։ Այսօր մեր եկեղեցի գարիք ունի մեզ մեր յուրաքանչյուրի, փոքրի կամ մեծի։ Մենք կխոսենք մեր եկեղեցու մասին, բայց ասեմ ցեզի, որ աշխարհի բոլոր եկեղեցիները, քրիստոնյա եկեղեցիները ավելի լավ վիճակի մեջ են, քան մենք։ Հետևաբար, մենք մեր եկեղեցին գարիք ունի, որ մենք անոր զորավի կան։ Ինչու՞։ Որովհետև այս եկեղեցին, այս հավատքը հանձնվեցավ մեր հայրերուն և նախահայրերուն և իրենց աչքի պիպին պես պահեցին և հասցուցին մեզի մինչև այսօր։ Հետևաբար մենք ալգուբարդին այս եկեղեցին մեր աչքերու պիպին պես պահեն և հանձնել եկող սերություն։ Ամեն մեկը մեզ քահանան են։ Ամեն մեկը մեզ քարոզիչ ունեն։ Ամեն մեկը մեզ ավետարանիչ ունեն։ Մի սպասեք, որ դերայրը ձեզի ամբոխոսի, որովհետև դուք երթակ կրեք։ Այլ դուք ձեզ յուրաքանչյուրը ինքն իր անձին պիտի հանձնեք։ Ես ինչ եմ։ Քայքավությունը շատ
առիթ օգտագործել Արաքյալի ասած խոսքերով, գսեն մրունչո արուծի նման իր բերանը բացած է եւ սպասե դապել նույնիսկ ընտրյալները Հապա եթե սատանան կպնդրե ընտրյալները որպեսի դապել Հապա ուր մնացի այս մույս խեղը դրակ մարդիկը, որոնք հավատքի գիտակցություն չունեն։ Եկեղեցին սիրելիներ մեր տունն է։ Եկեղեցին մեր կյանքի և մեր հոգի խաղաղության, հանգստության նավն է։ Եթե այս նավը ընկերվեցավ, մենք բոլորս գործընծնենք այն արժեքներ, հոգևոր արժեքներ և դառնանք ինչպես որսի անասուններ, որոնք միայն իմացականություն ունին, բայց հոգի է զուրկ է, բայց հոգին դեսիալետարան առավել է կարыз մարմին։ Այսինքն, ինչքան որ մենք հոգ կդանենք մեր մարմիններում, այնքան և այնքան են ավելի պետք է հոգ դանենք մեր հոգիներում, ինչու, որովհետև մեր հոգիները բնակարան են աստվածային հոգիին, սուրբ հոգին։ Եվ Արաքյալը գսե այդ սուրբ հոգին ձեր մեջ մի իմարեք, միշտ այդ պոցը թող վարն, թող գրագոր մնա, նախանցախնդրություն ունենանք մեր հավատքին, նախանցախնդրություն ունենանք մեր եկեղեցվով և նախանցախնդրություն ունենանք այս բոլորին գլուխ եղող Իսուս Քրիստոս։ Աստված ձեզ բոլորը օրհնե և գաղութեմ, որ ձեզնե յուրաքանչյուրի մեջ են, առիթ մտա և առիթ ստեղծե, որ դուք կողմնակից կդաք այս եկեղեցին և հավատքը հարթնցնեք և մենք հավատքի զարդարեք։